Դե շարունակենք, ինչպես միշտ արտահերստանկեցյան լրատվական թողարկումը ձեռունայն չի մնում եւ լուսաբանում է նաեւ մեր բնակիչների խնդիրները։ Նման մի խնդիր նաեւ ես եմ մեր Facebook-յան, ավշուտ ին Facebook-յան էջում արձարծել, խնդրել եմ, որպեսզի քաղաքապետարանը անդրադառնա, ուրեմն բավականին խայտառակ իրավիճակ է ստեղծվել անմիջապես պետական պատկերասրահի ետնամասում գտնվող Բաքու, այնտեղ բազմաթիվ զբոսաշրջիկներ, ովքեր ժամանում են Հայաստան, չգիտես ինչու, այսպես չեն որսում աղբանոց, այլ պարտք են համարում, եթե բարեկարգված չի բակային հատվածը, պահպան անմիջապես նետել Բաքու, հարամարելով այդտեղ բնակվող մարդկանց ուրեմն խնդիրները։ Եվ ես խնդրել եմ, որպեսզի արձագանքեն, խնդրել եմ իմ ընկերների նույնպես, փորձենք աջակցենք այս հարցի լուծումը շուտ տանք, որտեղ դա նաև մայրաքաղաքի պատիվն է, թե բազմաթիվ զբոսաշրջիկներն իսկապես եւ պարզապես մարդիկ զբոսնում, եւ շնորհակալ ենք իհարկե արտահերստանկեցյան լրատվական թողարկումին, որը նույնպես կանգնած է մեր մայրաքաղաքում ապրող մարդկանց, ու ոչ միայն մայրաքաղաքում, առհասարակ մարդկանց կողքին, եւ փորձում է ուրեմն օգնել նրանց աջակցել լուսաբանող նմանատիպ խնդիրները։ Հիմա հույսուն ենք, հնարավորն է շուտ կլսենք հաջորդ վեցնյակին, այո, վեց նշանները, որոնք սպասում էին այսքան երկար կշերքներ։ Դուք շատ լավ գիտեք, թե ինչին են ցանկանում հասնել մոտակա ամիսներին եւ տարիներին, իսկ այժմ ձեր սպասումները մոտիկ են իրականացմանը։ Այսօր հեշտությամբ կկատարեք եւս մեկ քայլ ցանկալիին հասնելու համար։ Կարիճներ, բարենպաստ օրը նոր գործը սկսելու համար ցանկացած նախագիծ արդյունքում կբերի լավ եկամուտ։ Հնարավոր են ռոմանտիկ արկածներ եւ ուրախ հանդիպումներ վաղեմի ընկերների հետ։ Երազները հարկավոր է մեկնաբանել հակառակ կերպ։ Աղեղնավորներ, այսօր ամեն ինչ չէ, որ հարթ կընթանա, սակայն անհաջող անվանել օրը չի կարելի։ Ուղղակի կլինեն մի փոքր ավել խոչընդոտներ եւ անսպասելի իրավիճակներ, քան սովորաբար։ Դուք ունակ եք դրանք հաղթահարելու, նույնիսկ կստանաք բավականին հաջող դրանց հաղթահարման ընթացքից։ Այդեղ ջուրներ, այնինչ կապված է ձեր արտաքին տեսքի հետ, կդասավորվի բարեհաջող։ Ձեր ընտանիք կվերադառնան ինչ-որ թանկարժեք իրեր կամ կհայտնվեն նոր բարեկամներ։ Հնարավոր է լինի եւ հակառակ, այդ իսկ պատճառով օրը կլինի զգացմունքներով եւ հուզմունքներով լի։ Ջրհոսներ, այսօր ամեն ինչ հնարավոր է գործունեության, աշխատավայրի, բնակավայրի փոփոխություն։ Այդ փոփոխություններում մեծ դեր կխաղան ձեր ընկերները։ Ձկներ, տանը տիրում է ուրախություն եւ հավասարակշռություն, պատրաստվեք ստանալու թանկարժեք նվերներ, սիրո խոստովանություններ եւ ամուսնության առաջարկ։ Այս օրը կլինի հաղթանակների, համարձակ արարքների եւ անսպասելի իրադարձությունների օր։ Դու եք ոնց վերջի հատված։ Լավ, այո, որ աստղերը միայն հուշում են եւ պետք չէ այս ինֆորմացիան կրել որպես ճշմարտություն մեր մեջ եւ կարճել դրանից։ Այո, եւ կոդավորել սեփական ճակատագիրը։ Արտուր, իսկ հիմա ժամանակն է, որպեսզի անդրադառնան քեզ։ Երեք ողջ հասարակությունը քննարկում էր ոչ թե այն փաստարկը, որ Վոլաշինը այսպես առաջարկեց մեր ազգային ժողովի ներկայացուցիչներին ռուսերեն ընդունել որպես պետական լեզու, պաշտոնական ներկայացուցիչ լեզու, այլ խոսում էին քո մատի մասին, որը վնասվել է, այո։ Եվ ինչպես ես քեզ զգում, ինչպես է քո առաջարկը։ Այո, ողջ քաղաքն է դրա մասին։ Այսպես ձեռնոցով, մի փոքր ձեռնոցով կաշխատենք միջև արդեն լավանա։ Շատ շնորհակալություն շատ օգնության համար, որոնք հարցանում էին, զանգահարում էին, շատ շնորհակալ եմ։ Անուններ ցավոք չեմ կարող տալ, բայց շատ շնորհակալ եմ բոլորիցդ։ Եվ այսօր կպատրաստենք նորից իտալական խոհանոցից մի հատված պաստայն պատրաստելու մակարոնը, քանի որ մի քիչ մեր լրատվականը երկար տևեց, ես արդեն պաստայի տեսակը, մակարոնի տեսակը արդեն խաշում եմ, գցել եմ, որ շոգի խաշվի, եւ արդեն բաղադրիչներն եմ հասցրել կտրատել, եւ սկսենք արդեն տապակել, ձիթայուղ ենք անում։ Բայց բաղադրիչները այնուամենայնիվ վասա, հա։ Ես հերթականությամբ համ արդեն կտապակեմ, համ կասեմ։ Նախ առաջինը գազար, հետո ավելացնելու ենք հավի կրծքամիս, պղպեղ, ձիթապտուղ սև, անկորիզ կտրտված կամ կարող դուք կտրատել, պանիր պարմեզան, տոմատի հյութ եւ ձիթայով, որ տապակենք։ Ինչ ենք մենք ամենաառաջինը տապակում գազարը, ոչ միսը, շատ մարդիկ այդ հարցը կտային, քանի որ գազարը մի քիչ ավելի պինդ է եւ ավելի ուշ է տապակվում, դրա համար ավելի առաջի հերթին տապակում ենք գազարը, որ կարողանա հասցնի հավի մսի հետ, օրինակի համար մսի հետ եֆի։ Թե չէ, եթե մենք սկզբից տապակենք միսը այնուհետ բանջար եղեններից, հենց օրինակ գազարը չի հասցնի միաժամանակ տապակվել։ Դրա համար
Մի փոքր շուտ ենք տապակում։ Ես կամ քեզ օգնեմ Արթուր, հատկապես որ դու մատը ճղել ես եւ հնարավոր է այսօր ավելի շատ ունենաս իմ օգնության կարիք։ Հիմնական հիմնական բաղադրիչները բոլորը կտրատել եմ, հասցրել եմ կտրատել, որովհետեւ մի քիչ ժամանակը քիչ է։ Այսօր մենակ տապակելու պահն եմ ցույց տալու։ Այսօր դու չես պահել ինձ համար գազարի մի կտոր, բայց ես չեմ նեղանում, քանի որ տեսնում եմ այստեղ պիբար։ Ես սառնանում եմ, պղպեղ ունեմ ես քեզ համար պահած, եթե ուզես ընդհանուր պղպեղ ունեմ։ Չէ, չէ, ես քիչ-քիչ կօգտվեմ սեյթուն, սև։ Ունեմ ձիթապտուղել ունեմ։ Տապակում ենք, նայեք, արդեն տապակում ենք գազարը։ Ամենաառաջինը գազարն ենք տապակում, որովհետև գազարը ինքը ավելի պինդ է, ավելի ձիք է։ Ու ես քանի տեղից մեզ նկարում եմ։ Այո, տեսնում եմ։ Շատ լավ է։ Ես մի անգամից երկու, ուրեմն, լայֆ եմ ապահում այս պահին, իմ ձեռքում նա գտնում է մեր հաղորդման հեռախոսը, որով ես մեր Facebook-յան էջից նաև ուղիղ հեռարձակում եմ անում խոհանոցային հատվածը, քանի որ բազմաթիվ, ուրեմն, հեռուստադիտողներ խնդրել են խոհանոցային հատվածը նույնպես լայֆով ընդգրկել, պատկերացում կազմելու համար, եւ վերցրել եմ Լիլիթի հեռախոսը կիսով չափ նրա համաձայնությամբ, եւ նույնպես հեռարձակում եմ նրա Facebook-յան էջում։ Ամբողջությամբ։ Այս պահին, այո։ Ես կասեմ։ Եվ դες ինչ հետաքրքիր է, հա, գրեթե նույն պատկերն է։ Այսպես։ Արտուր, տակը կպնում է, ի՞նչ անենք։ Նե, հիմա ի՞նչ ենք անում։ Նա։ Այսպես լավ տեղադրենք, այսպես։ Եվ ձեր չենք տալի։ Ինչի համար։ Ինքը եթե տապակվի, հա, ինքը, այսպես ասած, չգիտեմ հայերեն ո՞նց, կորոշկա է կապում, պատվում է, տապակում է։ Այդ ժամանակ նոր տապակից ինքը հեշտ հանգիստ արդեն կարող է փոխվել։ Այո։ Դու օգտվի։ Ես օգտվեմ։ Ես մնացածը, հա։ Պարմեզան։ Սա տոմատի հյութ է, երբ ես այն լցնելու վերջում։ Տապակելուց հետո, այո, բոլոր բաղադրիչները տապակելու են, նոր արդեն տոմատի հյութը կլցնենք։ Հիմա ձեր չենք տալի, ինքը տապակելուց համ հյութն է դուրս տալիս։ Դուրս տալու ընթացքում արդեն ինքը կարողանում է կացած փոխել։ Իսկ երբ է ճիշտ աղը լցնել։ Աղը ընդհանրապես տապակվելու արդեն կեսերը որ հասնում է։ Կեսերը։ Բոլոր դեպքերում։ Բոլոր բաղադրիչները, եթե, նայեք, ինչ են մի անգամից չեն աղանում, եթե բաղադրիչը արդեն ինքը ջուրը դուրս է տալի, այդ ժամանակ ավելի հեշտ է ընկալում, ներծծվում մի ջանը, եթե աղը անում ես այդ ժամանակ։ Դրա համար մենք թողում ենք այդ ժամանակ, որ լինի։ Դες արդեն մի փոքր եթե տապացես, արդեն հեշտությամբ դուրս է գալիս։ Դրա համար թողում ենք մի քանի րոպե, որ ինքը իրան, եթե մենք կոպիտ ասած ոչ իրան կամքի կամ քյուժով անենք, արդեն կկպնենք մեր տապակը։ Եթե տենում ենք, եթե հիմա այսպես անում ենք, եթե տենում ենք չի փոխվում, ուրեմն ձեր չենք տալի, ուրեմն դեռ չի տապակվել։ Այսինքն փոկել անհրաժեշտություն չկա։ Փոկել անհրաժեշտություն չկա, որովհետև նայեք, եթե ինքը այսպես փոխվում է, հեշտ հանգիստ է այսպես, ուրեմն ինքը տապակվել է։ Դրա համար, ահա, արդեն մեր բոլոր բաղադրիչները այս ինքը իրան փոխեցին։ Եվ արդեն ժամանակն է նստելու պղպեղը։ Նստենք պղպեղը։ Ընդհանրապես մակարոնները խաշում են մոտ 5-ից 7 րոպե, օրինակ սպագետի տեսակը։ Բայց այս տեսակը, պենե տեսակը, մենք այսօր պատրաստել ենք պենե, մոտ 10-ից 15 րոպե, որովհետև սա ավելի հաստ է ինքը, և ինքը փոքր և հաստ է, դրա համար ինքը արդեն մի փոքր երկար ենք խաշելու։ Նայեք, հիմա արդեն մոտ մի րոպե հետո, երբ պղպեղը մի րոպե կտապակվի, արդեն կարող ենք ջուրը, աղը ավելացնել, արդեն բոլոր հյութերը, այսպես ասած, բացված կլինի։ Ջուրն էլ ենք ավելացնել։ Չէ, ջուրը չէ, այս ջուրը իմ համար։ Ջուրը խմելու համար է։ Սառը, անպայման սառը։ Ես որքանով հասկացա, շատ կարևոր է, երբ պետք է ավելացնես սառը, այսինքն ամեն պահ չէ, որ բանը պաստել։ Նայեք, եթե ինձ միշտ հետաքրքրել է դա պատճառը։ Նայեք, եթե ընդհանուր ասեմ, սկզբում սխալ է։ Անպայման։ Միսն է սկզբում, եթե աղ ավելացնում ես, ինքը ավելի ձիք է ստացվում։ Պետք է, եթե միսը խաշվում է, հա, պետք է մի հատ երկար նոր ավելացնենք, որովհետև եթե մենք սկզբից ավելացնենք աղը, արդեն ինքը կկլանի եւ կձգանա։ Իսկ այդ դեպքում արդեն միսը ձիք կստացվի։ Իսկ ինչ կասես խորովածի դեպքում։ Խորովածը նա, եթե մենք խորովածում
անպայման մարինադ են, չէ՞ դնում, մարինադ դնելու դեպքում ինքը արդեն հյութը դուրս է տալի։ Այդ դեպքում նորմալ է, եթե ինքը մենք մի օր առաջ ենք անում, եթե մենակ աղ ենք անում, եթե մենակ աղ անենք, մենք խոզի միսը այդ հատկությունը չունի, բայց գարի միսը, եթե աղ անես, ինքը ավելի շատ կձգանա։ Ինչ են գարի խորովածը հիմնականը դնում կրակին, մոտ 2 րոպե անցնում, նոր աղ են անում, ինքը ջուրը դուրս է տալի, այդ ժամանակ արդեն ոնց ասած բացվում է, դու կարում ես աղ անես եւ ընդհանուր ներծծվում է ջանը։ Հիմա տապակվեց, ու արդեն կարող ենք մի փոքր։ Իսկ դու մսի համար հատկապես տավարի պատրաստել ես երբևէ կիվիով? Օ՜, իհարկե, շատ համեր եմ տապակել։ Ես պատրաստել եմ ոչ միայն մարդու նորեկների համար, նույնպես կպատրաստես այդպես։ Հա, սա այո, կարող ես հաղորդման շրջանակներում նույնպես պատրաստել սա, որովհետև ես պատրաստել եմ հաղորդման շրջանակներում պատրաստել ենք, այո։ Դե ինչ, այս պահին մեզ հուշում են, որ պահն է, ընդհատենք եթերը մի պահ դիտենք գովաստ, այնուհետև վերադառնանք տաղավար, ասեմ բավական հետաքրքիր թեմա ենք շարունակելու, արդեն 4-րդ անգամ է մեր տաղավարին ընկալում ենք ոգևոր, ուրեմն ներկայացիչ, հայկական առաքելական եկեղեցիների ներկայացիչ, բայց մենք երևի կշարունակենք նաև պանոցային ձևաչափը, որպեսզի հասցնենք այն ավարտին, քանի որ այսօրվա լրատվական թողարկում բավական երկար տևեց։ Դե ինչ, գովազդ այսպես, ոնց է։ Դե շարունակենք հաղորդումը, եթե թույլ տաք ինչ ներկայացնեմ հաջորդ մեր հյուրին, այսպես փոքրիկ կենցաղային ուրեմն մեջբերում իրականացնեմ, սովորաբար ժողովրդը այսպես ասեկոսեներով ասում է այս կամ այն բժշկի մասի, որպես շատ ավելի լավ մասնագետ, շատ ավելի լավ բժիշկ, ցավոք սրտի Հայաստանում կա նման մի երևույթ, հա, նույնը ասում են նաև եկեղեցական ծառայողների նկատմամբ, ասում են լավ քահանա է, ավելի լավն է, ավելի այսպես հետաքրքիր, ավելի ազնիվ է, թե արդյոք որտեղ են որոնք տարբերություն, անկեղծ ասած շիրեմ, բայց ինձ համար նույնպես նման մոտեցում կա, ես նույնպես մարդկային գործոնը առանձնացնում եմ, այսօր կներկայացնեմ մի մարդու, որի վերաբերը շատ է նման արտահայտություն թույլ տալիս, բայց խոսենք բոլորովին այլ թեմային։ Մեր այսօրվա հյուրն է Արարատյան Հայրապետական թեմի Քանաքեռ Սուրբ Հակոբ եկեղեցու խորհրդակատար Տեր Շմավոն քահանան։ Օրհնյալ է, Աստվածօրհնի։ Ես ներողություն եմ խնդրում, որ նման ձև մոտեցեմ, բայց իսկապես չէ կա այն նման երևույթ կա։ Ինչու են այ ասում են այ ես կցանկանայի, որ իմ երեխային, չգիտեմ, կնքեր այս ուրեմն քահանան կամ Տեր Հայրը, այլ ոչ թե խոսում ենք ընկերներ գնում են, հա, որոշակի այսպես, չէ, գիտեք որ ինչն է պատճառը, պարզապես քահանաների ընկերներ կան, բարեկամներ կան, հարազատներ կան, որ կուզենային, ասենք, այդ արարությունը այդ քահանան անցկացնի, բայց զուտ ես ընդունում միայն այդ տարբերակը, իսկ զանազանումը լավի և վատի, դա ճիշտ չէ։ Բայց այնու ամենանիվ դա արկա։ Կա մարդկային բնույթի համաձայն եւ մարդկային խառնվածքի համաձայն յուրաքանչյուր մարդ ինչ զանազանություն է դնում, ամեն ինչի միջև, սա լավն է, սա վատն է, եթե ասենք զուտ, եթե բժիշկ լինի կամ ասենք դիցուք խոհարա լինի, նյութապես տարբերությունը կարող է զգալ, բուժվեցիր, չբուժվեցիր, համեղ էր, համեղ չէր, քանայի պարագային այդ ամեն իր կատարած ծառայությունը անտեսանելի է աղոթքի պարագային, որովհետև նաև շատ բան կախված է մարդուց, մարդու հավատից։ Այսինքն դուք նույնպես ընդունում եք, որ մարդկային գործոնը կարևոր է։ Կա, բայց ես չեմ ընդունում, որ այս պարագայում զանազանություն դնեն։ Եթե ասենք զուտ 10 հոգի են, այդ 10 հոգին 10-6-ը ճանաչում են դեշման որպես ընկեր եւ գալիս են իր մոտ, որ ինք հարարություն անի, ընկալելի է, որտեղ իմ ընկերներն են, ուզում են որ ես հարարություն, բայց լսել եմ զուտ այն առումով, որ ինքը լավն է, գնանք իրեն մոտ, նա վատ չէ, դա սխալ է, դա ասեն դատել է նշանակում։ Ես հասկանում եմ, որ խոսում եմ ոչ այդքան դրական երևույթների մասին, բայց այնուամենայնիվ ուսում եմ մեր հաղորդման շրջանակներում իցույց դնել փոքրիկ այսպես նրբություններ, օրինակ լսել եմ արտահայտություն, նույնպես հարցին, թե ինչու օրինակ Տեր Շմավոնը ձեզ համար գերադասել է, ասել են նրա աղոթները ավելի անկեղծ են, ես ում հասկանամ կեղծավոր աղոթքի, ես այս դա եմ ուզում հասկանամ, արդյոք այ եկեղեցում, հա, սպասավորները, Տեր Հայրերը
այսպես ոչ թե չասեմ անկեղծ չեն, բայց իր դրսևորումների մեջ կարող են տարբերակվել մարդկանց կողմից, արդյոք այդ մոտեցումը ճիշտ է։ Սա պարզապես, նորից եմ ասում, սուբյեկտիվ մոտեցում է, անհատական մոտեցում է, եւ մարդը պարզապես որոշակի դատողություններ անում, որը որ շատ նույնպես սխալ է, որովհետեւ շատ մարդիկ մարդուն տեսնում են արտաքնապես, հա, եւ փորձում են դատել արտաքինից, դիմագծերի, չգիտեմ, խոսքից, հակնվածից, որը որ իրականում օբյեկտիվ մոտեցում չէ։ Հա, եւ այդ իսկ պատճառով ընկալելի չէ, ընդունելի չէ, որ ասես նա լավն է, նա վատն է։ Այնպես որ բոլորը լավն են եւ չեմ մտածում որևից մի հոգեվորական, որ կեղծավոր աղոթք կանի եւ եթե այդ հոգեվորականը հասել է իր ծառայության մեջ ինչ որ որոշակի բարձունքի եւ երկար ժամանակ ծառայել եւ իր մոտ հաջողված է եւ համայնք իրեն ընդունում է, եթե Աստծո կամքը չլիներ, այդ ամենը տեղի չէր ունենալ։ Եթե Աստված կամեցել է, նշանակում է Աստված վատերին չի ընտրում իրեն համար, իր սպասավորության համար, հա։ Լավ, այնուամենայնիվ, որքան էլ կամենանք կամ չկամենանք, մեր իրականության մեջ գոյություն նաև այդպիսի մի երևույթ, վարկանիշ, նաև քահանաների ուրեմն շրջանակներում, ինչը կարծում եմ, նու ժողովրդի համար ամեն դեպքում նու եւս մեկ դրական միտում է, որտեղ եթե մարդը իդեմս նրա տեսնում է այսպես այն անձնավորության, որի աղոթները ավելի անկեղծ են, երևի թե դա խթանում է միայն, հա, նրա մտերմությունը առաքելական եկեղեցուն, այլ ոչ թե վանում է։ Մենք այսօր հիմնականում խոսելու ենք այլ երևույթի մասին, որտեղ սովորաբար այ բոլոր գրեթե նախատոներին հրավիրում ենք այստեղ առաքելական եկեղեցու ներկայացուցիչ եւ փորձում ենք նաեւ այդ տեսակետից, այդ դաշտից ներկայացնել հանրությանը խորհուրդը, իմաստը եւ արարողության ունընթացքը։ Այսօր նույնպես բացառություն չի եւ լինի, խնդրեմ, կոնցեպտը դու ունես առաջին հարցը կողմից։ Ինչու է այս տոնը կոչվում Վարդավառ։ Հենց այստեղից սկսենք։ Ուրեմն ինքնին տոնը պայծառակերպություն է, եկեղեցական տերմինը օգտագործվում պայծառակերպություն եւ կամ գրաֆարյան տարբերակով այլակերպություն։ Հիմքը ավետանական պատմություններն են, երբ որ Քրիստոս վերցնելով իր երեք աշակերտներին, Պետրոսին, Հակոբոսին եւ Հովանեսին, բարձրացավ Թաբոր լեռը աղոթքանելու եւ այնտեղ իրենց աչքի առջեւ պայծառակերպվեց եւ ինչպես ավետանիշներն են նկարագրում, նրա դեմքը լույս էր ճառակում եւ զգեսները այնքան սպիտակի են, որ որևիցե մի լվացող աշխարհում չէր կարող այդ մաքրությանը հասնել։ Եւ բացահայտեց իր աստվածությունը եւ աշակերտները ապշահարնայում էին, որովհետեւ միջև այդ իրենք տեսել են իրենց ուսուցչին, ով այո որոշկություններ էր կատարում, հրաշքներ էին տեղ ունենում, սակայն այնուամենայնիվ իրենք չեն կարողանում ընկալել ամբողջությամբ Քրիստոսի էությունը։ Եվ երբ որ տեղ ունեցավ պայծառակերպությունը, դրան հաջորդեց նաեւ աստվածային ձայնը, որ սա է իմ որդին, որին ես հավանեցի, նրան լսեցեք։ Այսինքն աստվածային պատգամը անմիջապես մարդկանց ուղված Քրիստոսին լսելու, հա, մասին։ Եվ եթե Քրիստոս ասել, որ շատ-շատերը կմեղադրում են եւ ասում են՝ դու ինքնակոչ ես, դու ինքդ ես ասում, այս պարագային արդեն 3 վկաներ կային, ովքեր որ լսեցին աստվածային ձայնը, որ հորդորում էր մարդկանց լսել։ Եվ այս պատմություն, այս հրաշքը եւ այս ամբողջ ընթացքը որպես տոն հետագայում ամրագրվեց եկեղեցու հայրերի կողմից։ Ինչու Վարդավառ, յուրաքանչյուրս գիտենք, երբ որ ծաղիկը Վարդը մասնավորի գոգոնը, մենք չենք կարող բացահայտել նրա գույնը, միջև ինքը չբացվի, թե գույնը, թե տեսքը եւ թե բուրմունքը մեզ համար թաքնված են։ Երբ որ բացվում է, այդ ժամանակ ամբողջ փառքով ծաղիկը երևում է։ Եվ նաեւ այս պարագային նույնպես Քրիստոսի ամբողջ էությունը դեռևս բացահայտված չէր իր աշակերտների համար։ Գիտեին, կասկածում էին, ենթադրում էին, սակայն եւ այնուամենայնիվ ամբողջությամբ չեն հասկանում եւ բացվեց Քրիստոս, հա, պայծառակերպությամբ իր աստվածային լույսը, որքան որ ընկալելի է, որպեսի մարդը տեսնի եւ ողջ մնա, ինքը ցույց տվեց իր աշակերտներին։ Իսկ ինչու ենք այս տոնը նշում Սուրբ Զատիկից հաշված, հա, 98 օր հետո, եւ ինչու։ Սա պարզապես տոմարական հաշվարկներ են, որոնք որ հիմնականում բոլոր տոները հայրաքերական եկեղեցում շարժական տոները կապված են Զատիկի հետ, որպեսի հեշտությամբ տոմարական հաշվարկներով իրենք ճիշտ են գրել։ Զատիկը որքան առաջ են գնում, տոնը նույնպես, որքան հետ են գնում Զատիկը, համապատասխանաբար եւ տոնը նույնպես իր հետ շարժվում է։ Բայց ունենք տոներ, որոնք որ անշարժ են, զուտ ամսաթվով են կատարվում, դրանք նույնպես կան եւ տոնվում են ոչ պակաշուկով։ Իդեպ, ինչպես եք վերաբերվում խոհանոցին առասրակ, եւ արդյոք այդ Վարդավառը որպես երևույթ ունի զուգահեռ որոշ խոհանոցային, հա, որի երանգ, որի մասի երբևիցե չեն խոսե, հա, կա ինչ որ մի ուտես, չգիտեմ, բաղադրատոմս, բաղադրիչ, որը խրախուսվում այդ ժամանակահատվածում օգտագործել զուգահեռ, թե ոչ։ Նայեք, ուտեստային առումով եթե լսենք, սեղանի պարտադրող
ուտեստներից միայն թերևս Սուրբ Հարության տոնն է, որ ունի հստակ իր խորուրդը կպարունակող ուտեստներ, չամիչով պլավը, հավկիտը, ձուկը, մնացած բոլոր տոներին ավանդական, ըստ տեղային ավանդությունների սեղաններ են պատրաստում, իդեպ ասեմ այս շաբաթը պահոց շաբաթը և չգիտեմ դուք այսօր պահոց պատրաստեցիք։ Ճիշտ ասած ոչ երևի, թե Արտուր։ Մսեղեն միս օգտագործված է տեղ, այո, ծանցորդի այս, մենք հույս ունենք ձեզ հյուրասիրել նույնպես։ Ուրեմն հույս է տիները վիլավ, ինչև է, ամեն պարագային հատուկ տենց կիրակուր չկա և յուրականչուր տաղավարտունից առաջ պահոց մի շրջան է գալիս և հիմա մենք գտնում ենք այդ պահքի մեկ շաբաթյա շրջանում և ինքնին պահքը միայն ուտել չուտելը չէ, եթե խոսենք զուդրա մասին, որովհետև այն զուգորդում է և օգնում է մարդուն, որպեսզի ինքը իր անձին անդրադառնա, որովհետև որքան որ արատ է կերակուրը և պարարտ է և կալորիաներով հարուստ է, խորարարը կվկայի, այդքան և մարմինն է ավելի զորանում, իսկ հոգին տկարանում է։ Պահքի նպատակը մարդու հոգին զորացնելն է, որպեսի ավելի աստվածայինը մտածի ավելի անձնականին անդրադառնա իր սխալը, իր մեղքը տեսնելու համար, շտկելու հետագայի համար։ Եթե դուք տակ եք դեպքում մի կոպ մի պահ անդրադառնանք խոհանոցին, Արտուր արդեն ավարտում է, ցավոք Արտուր, այսօր չենք հասնելու Տեր, ուրեմն Շմավոնի հետ ճաշակել, ոչ չենք հասնելու։ Հասնելու չենք, հասնենք, եթե դուք մտեք, հնարավորություն չենք ունենալու, այո։ Լավ, խնդրեմ, ինչ էր այդ երկրորդը։ Մեզ մոտ արդեն պատրաստ է, մենք ավելացրեցինք տոմատի հյութը և ձիթապտուղը, կտրտված սև և արդեն տապակեցինք, այնքան ենք տապակում, մինչ տոմատի հյութը արդեն ինքը շատ գոլոշիանում է և թանձրանում է, այսպես այս տարբերակով շատ թանձր է լինում և արդեն մեզ մոտ պատրաստ եմ, մենք ընդհան մի փոքր շատ քիչ պարմեզան ես լցրել եմ նորից մեջը, ինքը տապակվելու ընթացքում և մնացածը արդեն վրան եմ համ ձևավորելու, համ արդեն համի համար վրան ենք լցնելու, այսպես լցնելու ենք շատ ունենք էլի գործողություն, հա Արտուր, որը… Որ ասում գործողություն ունենք, ոչ, սա այն ուտելիքնից է… ձևավորումն է, այն է, եթե անհատական ես մատուցում, անհատական ձևավորում, դա արդեն ուրիշ է, իսկ սա ընդհանուր մատուցումը, որ կարող եք տունը մատուցել, գեղեցիկ մեծ, և ընդհանուր պարմեզան այսպես լցնում ենք վրան, և վերջ։ Եվ արդեն կարող ենք մատուցել և ասել բարի ախորժ։ Օգտվեք Մրշև Խորարարի Վաղադրատոմսերից և անդրադառնոր քրկին թեման, մենք ամեն տարի Վարդավարից առաջ խոսում ենք այդ նաև բացական երևույթների մասին, շատ ժամանակ փողոցով, հա, փողոցի անմիջապես երթևեկելի հատվածում երեխաներ են հայտնում դույլով և սկսում են ջրել վեքենաները, չնայած նա որ ծնողներն են հորդորում, շատ ժամանակ ճիշտ հակառակը ծնողներն են հանդես գալի ջրողների դերում։ Կան բացասական երևույթներ, որոնք եկեղեցու կողմից այդքան է խրախուսված չեն, միանշանակ այս ինչպես է եկեղեցին արձագանքում այն նման վիճակների հանդիմանելով, զգուշացնելով, հորդորելով, բնականաբար որևիցե մեկի ձեռքից չես կարող վերցնես և քաշտաս և ֆիզիկական ուժ բռնատը գործացես։ Ես նորից եմ ասում, ժամանակին մեր մանուկ հասակներում, դեռևս խորհրդային տարիներին, որ նույնպես սպասված տոն էր այս ջրոցին, փորձում էինք, այն ժամանակի կար բնականաբար այդ ոչ պարկեր դրսևորումները, բայց ավելի մի քիչ զուսպ էին մարդիկ և ավելի մեծերը ծակնացում էին երեխաները և մեծի խոսքը արդեն իրենց համար որոշակի արժեք ուներ և դադարում էին, եթե ինչ-որ նման բան կար։ Այսօր ցավոք սրտի այդպես չէ և եթե ինչ-որ մեկը այդ օրը քաղաք դուրս եկավ մեքենայով, որը որ չունի օթորակիչ, ես ստիպված պատոնը պատվից բաց պետք է քշի, ուրեմն ինքը միանշանակ և ինքը և մեքենայներս կջրվեն։ Ես հույս ունեմ, որ եկեղեցու անունից այսպես Կասպեր գոնը մի արեք, հա, նման բան, բայց ընդհանրապես երևույթը նկարագրեցի։ Ես երևույթը նկարագրում եմ, ես ուղղակի պարզապես փաստում եմ, որ այն աստիճանի է հասել, որ անցած տարի ես ինքս քաղաքում երբ որ գնում էի, վազեցին չորս կոմից, փորձեցին դռները բացեն։ Նման հանդերձանքով։ Հա, կապ չունի։ Հա, ասկել բաց։ Դրները փորձեցին բացեն, որ բնականաբար դույլերով ջուրը ներս լցվեց, դես արդեն գիտեի, դրները փակեր։ Այսինքն տեսեք ինչ աստիճանի է հասել տեղեղությունը, որը որ արդեն մարդուն չի կանեցնում մեքենայի մեջ, չգիտես ով է, էական չի ով է, և իրենք պարզապես ուզում են այդ պահին ինչ որ ոտից գլուխ մարդկանց ջուրը, որը որ ճիշտ չէ, գեղեցիկ չէ։ Համաձայն եմ, երբ որ բոլորը այդ ցայտաղբյուրի մեջ, այդ կարապի լճի մեջ, բոլորը ջրվում են, մեծ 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 գեղեցիկ ուրախություն տեղ ունենում, թե
պետք է դեր պետք է պարկեշտություն պահպանել, բայց այնուամենայնիվ, բայց պատկերացեք այդ օրը եկեղեցում արարողություն է եւ հանգարցակի մի քանի հոգի վազելով գալիս են հարսին փեսային մկրտողներին ջրում են եւ գնում են դեղը եւ բարձրապես փողոցում քայլելիս էլ մարդը գնում է, ինքը չի ուզում այդ խաղի մեջ ներգրավի։ Դա չի վերջում, որ դա խաղ է։ Դա ուզում հարցնի, առասարակ դա կամքով է, այսինքն սովորաբար նկարագրում են, որ վարկավարի ժամանակ վիրավորվել, նեղանալ, զայրանալու կարիք չկա, եթե նույնիսկ դուք, չգիտեմ, թանկարժեք հանդերձանքով եք կամ ձեզ ձեռքում կա թանկարժեք հեռախոս, բայց այնուամենայնիվ այդ խորտը պահպանելով ձեզ ջրում են, ապա պետք է այսպես հանդուրժեք, լինեք ներողամիտ։ Չէ, նման բան ոչ եկեղեցին է հորդորում, ոչ իման, դա մարդկանց հորինվածքն է արդարացնելու իրենց արարքները։ Եվ ես ճիշտ չեմ համարում տենց, եթե մարդը չի կամենում այդ խաղի մեջ ներգրավվել, չի կարելի իրեն հատուկ մտցնել եւ այդ խաղի մեջ։ Այսինքն, եթե չի ցանկանում, ապա ջրելու կարիք չկա, դա այսպես մարենի խորհուրդ։ Միանշանակ, իհարկե, դրանով չի տոնը տոնվելու, դրանով չի տոնը տոնվելու, դրանով չի տոնը գեղեցկանալու։ Այդ օրը պետք չէ թանկարժեք հերթանալ եւ հակնվել։ Իդեպ սա այն հարցերից էր, որը մենք նախորդ անգամ, երբ այստեղ նույնպես ներկայացիչ կարի առաքելական եկեղեցու համացանցից մեզ ներկայացրեցին եւ մենք շահացրեցինք հարցը, հնչեցնենք, հենց այդպես էլ հարցը ուրեմն դրված էր, արդյոք եթե դիմացի ուրեմն իվանսում արջում գտնվող մարդը ցանկություն չունի ջրվելու, ջրելուց հետո իրավունք ունի զայրանալու եւ արդյոք նա այդ այսպես ասենք, հա, չի ողջունում խորտը, եթե չի ցանկանում ջրվել, խնդրեմ, լսեցիք, որ բացարձակապես պարտադրված չէ եւ եթե անձնավորությունը չի ուզում, որ իրան ջրեն, խնդրում եմ նրան ուրեմն զերծպայի կա ջրից։ Մենք հուշում են այս պայն, որ գովազդի ժամանակ, մենք խնդրեմ, դիտեն գովազդ, հիշեցնեմ, որ դու կարող ես ձեր հարցերը կրկին ուղարկել մեր ու եթերու ընթացքում մեր Facebook-յան էջին, մենք անպայման դրանք կհրապարակենք, համեցեք։ Լավ, շարունակենք հաղորդումը։ Եթե թույլ տաք, այսպիսի մի եւս մեկ հարց տամ, այ կան երկրներ, որտեղ արարողությունները ունեն շարունակականություն։ Ես զուր չէ, որ տվեցի խոհանոցի հետ կապված ուրեմն հարցը, որպիսի այդ ձեզ այդ ուրախությունը տեւի ողջ օրվա ընթացքում, այլ ոչ թե մի փոքր արարողությունով սահմանափակվի։ Արդյոք ընդունելի է որոշակի համալրում, այսինքն եթե օրինակ եկեղեցին համարում է, որ լավ կլիներ, որ տոնից հետո, այդ խորտից հետո մի միաժ ջրելու, չգիտեմ, լիներ նաև որոցե հավաք կամ մի արարողություն եկեղեցում, հա, արդյոք ընթացքում այս օրերին արդյական լրացումներ կարող են տեղի ունենալ, թե ինչպես, այսպես հիմքը դրվել է, այնպես պետք է գնա ու երբևիցե որոշ են փոփոխության ենթարկվում։ Խոսքիս մեջ ասացի, որ տեղային սովորույթներ կան, որտեղ որ դա տոնը տոնվում է, մարտունի մի կերպ են տոնում, օրինակ ես Ստավուշում ապրել եմ ծառայության զբանակային ծառայության ժամանակ եւ գիտեմ, որ այնտեղ վրթի վերը իրենց ասած, հա, ամենամեծ տոնն է եւ այդ օրը դու քաղաքում մարդ չես գտնի։ Ուր են բոլորը գնում են սարերը, դա սովորույթները ուրախանալու, խնջույքներ կազմակերպելու։ Ես շփոթվեցի այդ օրը ջերմուկ չարա, այսպես պետք է, եւ ամբողջ բերդ քաղաքում ես այդ օրը չկարողացա բաց խանութ տեսնել։ Միջև երեկո դիմացա, երեկո մարդիկ եկան, երեկոյան թեթևակի ջրոցի խաղացին պարկեշտի մեջ, հա, եւ տոնը ավարտվեց։ Այսինքն, եթե դու ուզում ես այդ տոնի կապակցությամբ ուրախություն կազմակերպես, որովհետեւ խնդիր չկա, բացարձակ տեղային սովորութներ, եկեղեցին չի պարտադրում ժողովրդական ինչ-որ մի բան, ժողովրդականը մնում է ժողովրդական, եկեղեցին թելադրում է եւ ուսուցանում է այն, ինչ-որ եկեղեցական է, որ տոնի ժամանակ պետք է գնալ պատարակի։ Այդ դաշնայինը 90-ը ընդհատում եմ, քանի որ առանձին հարց է։ Ինչ պետք է անի մարդը այ վարդավարի օրը, որ կա ինչ-որ արարողություն, որը եկեղեցին է խրախուսում կամ պարտադրում պարտադրում։ Եթե մարդ իրեն համարում է հայ առաքելական եկեղեցու հետևորդ, քրիստոնյա, եւ կամենում է քրիստոնեական կյանքով ապրել, բնականաբար պահքը սկսվում է։ Եթե կարողանում է, որովհետև դա ցանկության վրա է պահքը, ինքը կարողանում է պահքը պահել, գուցե եւ խնդիրներն չի կարող, բայց ամեն դեպքում ինքը այդ շաբաթվա ընթացքում գոնե պարտադիր կերպով պետք է անդրադառնա սեփական անձին, ինչ է կատարել, ինչ սխալ բաներ է արել, ում է նեղացրել, ում չի ներել, այդ ամենը իմի բերելով, այդ ամենը դրական լուծումներ տալով հանդերձ պատրաստվի կիրակյորվանը, որպեսզի կիրակյոր առավոտյան ծոմբերանով գնա եկեղեցի, մասնակցի ժամերգությանը, հնարության դեպքում պարտադիր կերպով մասնակցի պատարակին, խոստովանությամբ մոտենա հաղորդությանը եւ Քրիստոսի կենարար մարմինն ու արյունը իծ անձից ներս առնի, որով կզորանա ինքը
իր հավատքը ավելի կուժեղանա եւ բնականաբար եկեղեցական տոնախմբությանը զուտա նշելու կերպը սա է։ Դրանից հետո կարծես ժողովրդական ավանդույթին համաձայն, ասենք ուրախությունները։ Մենք նույնպես մեր եկեղեցու բակերում բակային ճամբարներ երբ ունենում ենք, հա, երեխաներ նույնպես ջրոցի են խաղում, քանան մասնակցում է, շատ մեջ հաճույքով ինքն էլ ջրվում է, շատ եղել ես էլ մասնակցել եմ, ջրվել եմ պարկեշտի մեջ, ովքեր որ կամենում են ներգրավում են այդ խաղի մեջ, հա, ավարտվեց բրծավ, սիրով, եթե ուզում են մարդիկ գնան իրենց խնջույքը շարունակեն, թող գնան, բայց նույնպես այդ ամենը պարգեշտի մեջ, այսինքն դա չդառնա հարբեցողության առիթ, երբ որ մոռանում են անձը, անունը եւ ազգանունը մարդիկ իրեն։ Շատ շնորհակալություն։ Ես մի բան հավելեմ, կներեք, եւ նման շատ օրեր կա յուրաքանչյուր տոնի հետ կապված, նույնը կարող ենք ասել աստվածածնի վերափոխման պարագային, նույնը խաչվերացի վերաբերյալ, որը որ աշնանը պետք է լինի, եւ այստեղ հստակ արդեն ավանդաբար ամրագրված ուտեստ կա, քանի որ այդ տոնը ժամանակին ուլնոց են կոչել, չէ, այդ օրերին, այդ օրը սովորաբար մարդիկ գորովի են պատրաստում ուլից եւ գորովի, այո, ամբողջապես գարի չեստում են տոների մեջ, փրի մեջ եւ պատրաստում են, բայց արի ուտես, որ մարդիկ էլի այդ ամենը վերագրեցին բացասականի տարան, այսինքն եթե տանը ննջեցյալ ունես, ուրեմն այդ միայն դու կարող ես դա պատրաստել, նման բան չկա, այսինքն ամեն ինչը իմացության վրա եւ ցանկության վրա պետք է պարզապես մարդիկ ճիշտ իմանան, այո, ճիշտ ասացիք, չի կարող եկեղեցին մարդկանց ասել, որ չնեղանաք, եթե ձեր ջրեն, չկա նման բան, մարդը չի ուզում ջրվել, ինչու այդ աղջիկը, որ դու ես եկել, գնում ես ժամադրության կամ աշխատանքի, ինքը պետք է ջրվի եւ դուժի, որովհետեւ երկու հոգի որոշել են ուրախանալ, էլի ուրախացեք առանց այդ աղջիկա ուրախացեք, իհարկե ինձ մոտ շատ հարցեր են կուտակվել, բայց արդեն եթերից դուրս ես գնում, շատ շնորհակալություն, անպայման կանչելու ենք, խնդրեմ չմերժել մեր հրավերքը եւ օրհնեցեք Տեր Հայր, աստված օրհնի, բարի օր ձեզ, այսօր այսքանը, կհանդիպենք վաղը, հետեւեք Տեր Հայրի խորհուրդներին եւ առասարակ ավելի մոտ եղեք հայրաքելական եկեղեցու, ես ունեի եւս մեկ հարց, որը վերջում պետք է տայ, բայց դա արդեն եթերից դուրս։ Հա, եւ հարսանիքի օրը մի նշանակեք, Վարդավարի օրը այսօր այսքան։ Նույնպես կեցա ժողովրդական խորհուրդ։ Լավ, մնացեք բարով։